Հրապարակի մագրում է. Գերմանիայի Շտուտգարտ քաղաքում գարնանային տոնակատարության մասնակիցների մոտ մասսայական սննդային թունավորման դեպք է արձանագրվել։ Համաձայն տեղի մամուլի հրապարակումների տոնակատարությունից հետո 300 մասնակից դիմել է բուժ հաստատություններ սննդային թունավորման ախտանշաններով։ Նրանք բոլորն էլ տոնակատարության ժամանակ սնունդ են գնել և կերել։ Մասնավորապես բուժ հաստատություններ դիմացներին գնգատվել են սրտխառնոցից, դիարեայից և պսխումից։ Տոնակատարության վայրեն ժամանել մասնագետները և սննդի փորձանմուշներ վերցրել անալիզի համար։ Հիշեցնենք, որ Շտուտգարտում գարնանային տոնակատարությունը ամենամյա միջոցառում է, որը նվիրված է գարնան գալստին, կատարվում է ապրիլի վերջին կամ մայիսի սկզբին։ Տոնակատարության ժամանակ տեղի ունենում տեղական գարեջրի և կերակրատեսակների հյուրասիրություն։